լույս օրդ բարին սկսում է իր աշխատանքը 21 TV-ի եթերում ձեզ հետ ինչպես միշտ ես եմ Անահիտ Կիրակոսյանը եւ ես ուզում եմ որ ձեր օրը անցնի բարի, ժպիտով, դրական էներգիայով լցված, առաջարկում եմ այս պահին լավ ու դրական ելևէջներով սկսենք մի լավ երաժշտություն, տեսահոլովակ ձեզ համար, արթնանանք միասին ու վերադառնանք։ Վերադարձանք եւ հրաշալի նորություն ունեմ ձեզ հայտնելու։ Հենց վաղը նոյեմբերի 29-ին ժամը 19:00-ին Աշտարակի դրամատիկական թատրոնը կհյուրընկալի Միքայել Նազարենկոյի Ամիս ու ժամ նորարարական ցուցահանդես պերֆորմանսը։ Այս հետաքրքիր նորության մասին կզրուցենք այսօր մեր հյուրերի հետ։ Ամիս ու ժամ նորարարական ցուցահանդես պերֆորմանսի հեղինակ Միքայել Նազարենկոն է մեր հյուրը, բարի առավոտ։ Ինչպես նաեւ նախագծի ստեղծագործական խմբի DJ եւ երաժշտական գծով ղեկավար Միքայել Զաքարյանն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ ձեզ հյուրընկալել մեր տաղավարում եւ կուզենայի պատմել առհասարակ ինչպես է ծագել միտքը, ինչով է այն տարբերվում սովորական ներկայացումներից, այսպես ասած, որտեղ սա performance-ը արվեստի մի քանի ճյուղի միաձուլում ու նմանը չունեցող ձեռագիր, հա, մի քիչ խոսենք այս մասին, նախ երբվանից է միտքը ծագել։ Ձեզ նույնպես շատ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Իրականում գաղափարը շատ միամիտ է ծագել, քանի որ մենք ունենք նկարներ եւ բանաստեղծություններ արդեն գաղափարային այդպես, այսինքն նկարներ 12 ամիսների, որոնք որ ունեն բոլորը իր բանաստեղծությունը, տարվա 4 եղանակները եւ բնականաբար տարին։ Այսինքն 17 նկար, ամեն մեկը իր վերնագրով, էմոցիաներով եւ իր հետ մեկտեղ արդեն բանաստեղծությամբ։ Բանաստեղծությունների հեղինակը դուք եք։ Այո։ Այսինքն ամբողջությամբ հեղինակ կատարող եք։ Դուք մասնագիտությամբ ռեժիսոր եք։ Այո, լուսանկարիչ նույնպես։ Լուսանկարիչ եւ բանաստեղծ։ Գիտեք, օրինակ ես երբ որ սովորում էի, մեր դասախոսներից մեկը ասում էր, որ պետք է նաև մեր մասնագիտությունը ռեժիսորան այնպիսին է, որ պետք է մենք լայն մտածենք եւ մեկ ուղղությամբ չմտածել եւ այդ իսկ պատճառով փորձում ենք նաև մեր ստեղծած արվեստի այս ճյուղը ներկայացնել յուրովի այսպես ձևով։ Եվ շատ հետաքրքիր է, մի բան եմ նկատել, երբ որ դու մի բան շատ ես ուզում, ինքը կատարվում է։ Եվ նմանատիպ ձևով, օրինակ Միացյալ Նահանգներում եղավ այս ցուցադրությունը, բայց մենք այն ժամանակ ուզում էինք ուղղակի լիներ ֆոտո եւ կողքը տպագրված լիներ բանաստեղծությունը։ Ահա, այսինքն դա չկարդացվեր։ Հա, չկարդացվեր ու խորագրով լիներ այսպես երկ առանց երաժշտության։ Սենց, այսինքն մարդիկ գալիս են, կարդում են երգը իրանց մեջը եւ իրանք կարդում են դա էլ է հետաքրքիր, բայց հենց առաջինն էր ԱՄՆ-ում, այսինքն առաջին փորձը ԱՄՆ-ում։ Առաջինը փորձեցինք ԱՄՆ-ում եւ արդեն նոյեմբերի 29-ին Աշտարակի դրամատիկական թատրոնում ենք փորձելու արդեն վաղը եւ իրականում այսպես որ գաղափարը այսպես ծագեցել եւ այնտեղ նույնպես որ այտենց մտածեցինք, ինձ խորհուրդ տվեցին կողո դու կարդաս կամ բան, ասի սկզբից չէ, բայց հետո այտենց մտածելուց մտածեցինք, որ լավ կլինի նաև ներկայացնել եւ հիմա նույնպես նկարներ են լինելու, այսինքն մարդը կկրկին կկարդա իր մեջ արդեն այդ բանաստեղծությունը եւ այնուհետեւ հետո արդեն կլսի թե մենք ոնց ենք այդ ամենը պատկերացնում։ Եվ արդեն Միքայելի եւ Պարային համադրությամբ եւ արդեն նաեւ իմ հետ Լեան Ավետիսյանի հետ արդեն կմտածենք կներկայացնենք այս պերֆորմանսը։ Միքայել ջան, մի քիչ կպատմեք այս համագործակցության մասին, նախ ինչպես եք առաջարկը ստացել եւ առհասարակ բանաստեղծությունները տեսնելուց հետո եք ընտրում երաժշտությունը, ոնց է այս ամենը ստացել։ Նախ ասեմ, առաջարկը ստացել եմ շատ պատահական, շատ ընկերական միջավայրում ենք ծանոթացել Միքայելի հետ ու ինքը առաջարկեց ինձ այս պրոյեկտի մասին, ես ընդհանրապես այն առաջի պրոյեկտն ա որ սենց մասնակցում եմ ու ինձ շատ դուր եկավ, որտեվ իմ ոճը մի քիչ ուրիշ է ավելի, բայց սենց լրիվ փոփոխություն եղավ ու ինձ շատ դուր եկավ այս ամեն ինչը ու լրիվ սենց ընկղվեցի մեջ։ Երաժշտությունը գրվել է, թե երաժշտությունը բոլորը գրվել է, բոլորը հեղինակային են եւ գրեթե բոլորը գրված է հենց այս պրոյեկտի համար։ Երգերի հեղինակներն են նաև Պավել Կուզմին եւ Արսեն Բագիրյանցը, իրանց օգնությամբ գրվել է այդ բոլոր երգերը։ Երաժշտությունը։ Իրանք են դրանք լրիվ գրել։ Ու նաև մեզ մոտ կան հայտնի կոմպոզիտորներից մեր վերցրած ստեղծագործություններ, որոնք դարձվել են ավելի ժամանակակից, համենվել են էլեկտրոերաժշտությամբ եւ ստացել են լրիվ նոր շունչ եւ դրանք նույնպես օգտագործվելու են այստեղ։
Կարելի ասել, այսպես միաձուլել եք, հա, խառնել եք ժամանակակիցը, Դասականի հետ, այո։ Այո, ընդհանուր նախագիծը կարծում եմ մեկ սինթեզ է արվեստի տարբեր ճյուղերի, որտեղ կա պարը, որը որ շատ կարևոր դեր է խաղում, նկարները, բանաստեղծությունը, պերֆորմանսը, կատարումը, այդպես փորձում ենք։ Բացի այն, որ տարվա եղանակներն են, ամիսներն են եւ օրերը, նաեւ արվեստի ճյուղերն են։ Հա։ Սինթեզված։ Ես ուզում եմ մի քիչ դա պատկերացնել բեմում։ Բեմում է լինելու առհասարակ աշտարակի թատրոնի, այսինքն մարդիկ բարձրանալու են, տեսնեն, թե անմիջապես լինելու է բեմում, ես շատ չեմ ուզում փակագծերը իհարկե բացել, բայց նախասրահում մենք ունենալու ենք նկարները կախված, այնուհետև արդեն բեմահարթակում կներկայացնենք այս մեր պերֆորմանսը։ Կուզեմ նաև հավելել, որ այսպես սցենարային գիծը սկսվում է հունվարից եւ ավարտվում դեկտեմբերով։ Սկսվում է արարումով եւ ավարտվում վերածնունդով, այսպես այս գծով։ Ընդհանուր առմամբ բոլոր բանաստեղծությունները մարդու 12 էմոցիան են եւ սենց մեկ գծով գնում է եւ ավարտվում դեկտեմբերով։ Իսկ այդ միտքը ինչպես է ծագել, այ անդրադառնալ 12 ամիսներին եւ այդ ամենը միաձուլել նաեւ մարդու զգացողությունների հետ։ Իրականում կրկին էլի, sense որ մտածում ենք, էլի տարբեր քննարկումներով, ինչ-որ դաս քաղելով, այսպես ասած, քանի որ այս ցուցահանդես նախագծից առաջ կար մեկ այլ նախագիծ, որը կոչվում էր 1080 ժամ, 1080 ժամ 44 գումարած մեկ օրն է, որի խորագիրը պատերազմի խաղաղ կողմն էր։ Մենք նկարիչների միությունում եւ Վազգեն Սարգսյանի Ավան ակադեմիայում այդ ամենը ցուցադրելուց հետո կրկին ժամեր էր այնտեղ նույնպես 1080 ժամ։ Եվ այստեղ ի սկզբանե կուզեմ ասեմ, որ 12 ամիսներ էր նախագծի անունը, կրկին քննարկումներից հետո արդեն հասկացանք, որ կարա լինի ամիս ու ժամ, ոնց որ հիմա է արդեն, եւ փորձեցինք արդեն ոնց որ ամիս ու ժամ, որի կոնֆլիկտը արդեն ժամանակն է։ Եթե 1080 ժամի կոնֆլիկտը այս դեպքում պատերազմն էր, հիմա արդեն խնդիրը ժամանակն է, ժամը ընդհանրապես այն ամենահզոր բանը, որ երևի թե ժամն է հենց, որը որ միշտ մեր հետ է եւ նախագծի ժամանակ, տենց քննարկումներից հետո հասկացանք, որ կարելի է նաեւ այս ժամի վերաբերալ, որովհետեւ բանաստեղծություն կա հենց ժամի վերաբերալ, այսպես էլի ժամանակի։ Ես մտածում եմ, որ այս պահին ճիշտ կլինի հեռուստատիտողը մի փոքրիկ հատված դիտի, որ պատկերացում կազմի ինչ է իրենից առհասարակ, հա, ներկայացնում այն, ինչի մասին մենք հիմա զրուցում ենք ու վերադառնանք։ Ես խիզախ զինվոր եմ, ու անվախ մարտիկ։ Միշտ կպաշտպանեմ քեզ իմ հայրենիք։ Ծառայում եմ քեզ համար, հարազատ մայրիկ։ Ես կկռվեմ հանուն քեզ, իմ սուրբ հայրենիք։ Որդին ծառայում է, մայրը աղոթում, որդու վերադարձին մոմեր է վառում, որդին ծառայում է, մայրը աղոթում, որդու վերադարձին մոմեր է վառում։ Մենք ունենք հզոր մի ընկեր, ով քեզնից բազմից է ընկեր։ Ընկերս, ինչպես անմահ մի բազե, վստահ եմ քեզնից արագ կվազե։ Ինչ էլ ասեն, քիչ կլինի, ցավը երբեք քիչ չի լինի։ Կյանքը արդար չէ, ճակատագիրն է ընտրել։ Այս ամենից հետո էլ ինչպես հաշտվել։ Մեզ չեն հարցրել, հարցնող չկար, որոշում կայացրեց, օտարն ապիկար։ Ամենից հետո պարտավոր ենք ապրել, ընկերոջ փոխարեն անսահման սիրել։ Արժանին գնաց, անարժանը շնչեց, լավագույնը ընկավ, գաղափարը չդավաճանեց։ Զորը չէր ցանկանում, բայց հրամանը կար։ Պատկերացումը գերակշռեց, կարծիքը էլ չկար։ Տղերքի փոխարեն պարտավոր ենք ապրել։ Փոխվել եմ, ուժեղ եմ, քանզի ունեմ քեզ պես ընկեր։ Ընկերս ինչպես անմահ մի բազե, վստահ եմ, ընկերս արագ կվազե։
ֆորմատային իսկապես շատ յուրահատուկ ու տարբերվող է, ես հասկացա, որ այն ինչ աշտարակում տեսնելու են, լինելու են նմանատիպ, հա, բայց բնականաբար արդեն այլ հույսերով։ Ինձ հետաքրքիր է որպես ստեղծագործող ինչպես է գրվում բանաստեղծությունը ձեզ մոտ։ Դուք գիտեիք, որ անելու եք այս ցուցահանդեսը եւ ըստ թեմայի եք գրել, թե նախորդ գրված գործեր կար, որոնք ընդգրկել եք թեմային։ Հիմնականում ըստ թեմայի, ի սկզբանե այս ֆոտոշարքը ես մի շարք ներեցեք Փարիզյան հեղինակավոր ֆոտոփառատոնի ընթացքում փորձեցի մասնակցել եւ մասնակցեցինք այնտեղ, որտեղ որ կար պորտրետ ինքը ֆոտոպատմություն, բայց միայն 12 ամիսները։ Սակայն եւ այդ ժամանակ արդեն միտքը կար շարունակություն լինի, որտեղ 12 ամիսներ որպես ցուցահանդես, որպես նկարների ինքը մի քիչ կարող էր համ քիչ լիներ, համ էլ հետո մտածեցինք, որ կարող է նաեւ այդ 4 եղանակները ավելացնենք, ինչու՞ չէ նաեւ ամը։ Եվ ամը արդեն կար ինքը ի սկզբանե, եւ մեզ պետք էր, այսպես ասած, մտածել տարվա 4 եղանակների վերաբերյալ, եւ այդպես ոնց որ քննարկումներից հետո կրկին մտածեցինք, որ չէ, պետք է նաեւ այսպես ու հավելեցինք։ Շատ հետաքրքիր, մի քիչ կպատմեք, այ նշեցիք Ֆրանսիայում եք եղել, ԱՄՆ-ում եք եղել, եթե չեմ սխալվում Ռուսաստանի Դաշնությունում նույնպես։ Այո, ուսուցանվել եմ Պետերբուրգյան թատերական համալսարանում։ Եվ այնտեղի փորձը հենց նկարների մեծ մասը հենց այնտեղ է եղել, հենց այնտեղի փորձը, այնտեղի արտիստներն են, դերասաններն են շատերը, կրկին օրինակ չգիտեմ, մաքսիմալ շոկ, մաքսիմալ ջերմ եւ մի փոքր ագրեսիվ նկարը օրինակ օգոստոսը։ Այսպես հոկտեմբերը յուրովի, այսինքն արտիստների հետ աշխատելով, մտածելով թե ոնց կարող ենք անել, օրինակ այս նկարը ինչ կա գաղափարը այսպիսին է։ Բնականաբար, քանի որ լուսանկարների հեղինակը ես եմ, բայց լուսանկարը չի կարող այն էմոցիան տալ, եթե մոդելը չի ընկալում կամ չի հասկանում ինչ է պետք։ Եվ քննարկումներից հետո բնականաբար միասին այդպես հասկանում ենք, էսենց է պետք, էսպես է պետք, թե կարող է այն մեկը դնենք։ Եվ այդպես մտածում ենք, կարծում եմ, հստակ։ Եկեք եւս մի հոլովակ դիտենք, սա Էրմիտաժինն է, հա, որպեսզի ելի պատկերացում կազմենք, բայց հիշեք, որ վաղը մի յուրահատուկ օր է ձեզ սպասվում աշտարակում, այնպես որ շտապեք ձեռք բերել ձեր տեղերը այս յուրահատուկ ցուցահանդեսում։ Դիտենք։ Արվեստը թե մարդ լինի, տեսնես ինչ շոր կհագնի, արդուկած թե ճմրթված, պատասխանն է առեղծված։ Երկար բարակ մտքեր կգան, իսկ եզակիները կմնան, արվեստը շատ բան կհամախմբի, դավաճանին անգամ կմիավորի, դրսում ցորտ է, ներսը շոկ, լույսը այրեց ջրաքզով, միայն արվեստը չմնաց շոկ մոկ, մենք իրենով, ինքը մեզնով։ Դե ինչ, ինձ մնում է միայն եւս մեկ անգամ նշել, որ վաղը նոյեմբերի 29-ին ժամը 19:00-ին աշտարակի դրամատիկական թատրոնը կհյուրընկալի Միքայել Նազարենկոյի ամիս ու ժամ նորարարական ցուցահանդես պերֆորմանսը շատ կարևոր մուտքն ազատ է սիրելիներս։ Այսինքն այս պարագայում դուք կարող եք առնչվել արվեստի տարբեր ճյուղերի սինթեզի հետ, դիտել լուսանկարներ, լսել բանաստեղծություններ, պարային լուծումներ, յուրահատուկ երաժշտական ձևավորում ու այս ամենը անվճար մուտքն ազատ է, գնացեք եւ առնչվեք արվեստի հետ, որպես վերջաբան հա մեր զրույցի, ինչ եք կարծում, ինչ են տալիս նման ցուցահանդեսները ու ընդհանրապես այս ձեռագիրը դուք եք բերել Հայաստան, որովհետև ես դեռ չէի լսել այսպիսի մոտեցում։ Բնականաբար շատ ցուցահանդեսներ կան արվեստի Հայաստանում, բայց այսպիսի սինթեզի մասին դեռ չէի լսել ու առաջին անգամ է, որ Հայաստանում որոշեցի կանել, այսինքն սա Հայաստանի համար առաջին փորձն է։ Նմանատիպ ֆորմատով, նմանատիպ արվեստի սինթեզումով, որ մենք թիմով աշխատում ենք, այո,
սակայն ինչպես նշեցի 1080 ժամը, որտեղ որ ամեն մի պատերազմի օրը մեկ նկարն էր, նաև օրինակ 2 ժամը մեկ մենք ցուցադրում ենք 6 րոպեանոց դոկումենտալ ֆիլմ եւ ցուցադրում ենք այնուհետև քննարկում։ Այդ գաղափարը ցակեց, երբ որ հիմա մենակ մեկ ճյուղով քննարկում կամ մեկ ճյուղով նախագիծ անել, օրինակ, իմ համար ես հասկացա, որ պետք է մի քանի արվեստի բաներ խառնել, որտեղ այդ ժամանակ հասկացա, որ քննարկման, օրինակ, երկխոսության մեջ մտնել հանդիսատեսի հետ պետք է նաև այս դեպքում, եւ այդպես որոշեցինք փորձել էքսպերիմենտալ այսպես անել եւ երկար քննարկումներից հետո կրթության, գիտության եւ մշակույթի սպորտի նախարարության հետ դիմաց պարոն Դանիելյանի հետ քննարկումներից հետո որոշեցինք հենց աշտարակում լինի, որպեսզի մարզային ակտիվություն նույնպես, որտեղ Երևանից նույնպես մի շարք արվեստագետներ են հրավիրված, ինչպես նաև հյուրեր են լինելու եւ որոշեցինք, որ այդպես նաև փորձենք մարզում ներկայացնել։ Իսկ ապագայում տեսնում եք ցուցահանդեսը, որ կշրջի։ Ֆորմատը այնպեսին է, որ թույլ է տալիս, այո, շատ ինքը տրանսֆորմացվող ֆորմատ է, որը որ հնարավորություն ունենք մենք։ Իդեպ մտածում ենք այդ ուղղությամբ, շատ մտքեր կան, այո, ուզենք շրջել։ Շատ բարի, ինձ մնում է միայն ձեզ հաջողություն մաղթել, շնորհակալություն, որ այս առավոտ եկաք ու կիսվեցիք այս հրաշալի նորությամբ, վաղը ձեզ մաղթում եմ հաջողություն, թող ամեն ինչ գծագրածով անցնի, մի բանն էլ ավել, ամիս ու ժամ նորարարական ցուցահանդես performance։ Իմ հյուրերն էին Միքայել Զաքարյանը եւ Միքայել Նազարենկոն, շնորհակալություն ձեզ։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Իսկ մեր եթերը մոտեցավ իր ավարտին, շատ կարևոր է սիրելիներս, որ առնչվենք արվեստի տարբեր ճյուղերի հետ, իսկ այս պարագայում դուք կարող եք միանգամից սինթեզված տարբերակը տեսնել, այնպես որ գնացեք, այցելեք, գնացեք մարզեր, այո, թող մեր մարզերում նույնպես ակտիվություն լինի, ես վստահ եմ, որ սերը դեպի արվեստը ու մշակույթը կա, մնում է միայն փնտրել ու գտնել այն հարմար ներկայացումը, ցուցահանդեսը, ֆիլմը, երաժշտությունը, որը ձեր հոգուն է մոտ եւ գնալ ու լցվել։ Իսկ այսօրվա համար ես նախատեսել եմ այսքանը, ձեզ հետ Անահիտ Կիրակոսյան, մնացեք բարով, թող ձեր օրը լինի բարի։